Թամարա Թովմասյանը հայոց լեզվի եւ գրականության ոլորտի փորձառու մասնագետ է, դասընթացավար եւ կրթական ծրագրերի մշակող։ Նրա մասնագիտական ուղին սկսվել է դպրոցում որպես ուսուցիչ, սակայն տարիների ընթացքում նա դարձել է բուհական դասախոս եւ ոլորտի առաջատար ներկայացուցիչ։ Նա դասավանդել է հայոց լեզու, գրականություն եւ դասավանդման մեթոդիկա, մեծապես նպաստելով ապագա ուսուցիչների պատրաստմանը։ Թամարա Թովմասյանը նշանակալի ներդրում ունի կրթության համակարգի զարգացման գործում։ Կրթության ազգային ինստիտուտում նա ակտիվորեն մասնակցել է կրթական չափորոշիչների եւ ուսումնական ծրագրերի մշակմանը։ Մեծ է նաև նրա դերակատարությունը ուսուցիչների վերապատրաստման ոլորտում։ Իրականացրել է բազմաթիվ ծրագրեր Հայաստանում եւ արտերկրում, այդ թվում Եվրոպայի եւ Ռուսաստանի հայկական համայնքներում։ IREX միջազգային ծրագրերի շրջանակում անցկացրել է հումանիտար առարկաների վերապատրաստումներ Հայաստանի տարբեր մարզերում։ Վերջին տարիներին նա աշխատում է Edit Print հրատարակչությունում որպես հայոց լեզվի եւ գրականության գլխավոր մասնագետ, ինչպես նաև դասավանդում է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի կրթական միջազգային կենտրոնի մագիստրատուրայում։ Նրա հեղինակությամբ եւ համահեղինակությամբ ստեղծվել են «Մայրենի 5», «Գրականություն 9», «Հայ գրականություն 10» դասագրքերը։ Թամարա Թովմասյանը շուրջ 48 ուսումնական, մեթոդական ձեռնարկների եւ այլ ուսումնաօժանդակ նյութերի հեղինակ է։ Նրա մասնագիտական գործունեությունը բազմիցս արժանացել է բարձր գնահատականի։ 2007 թվականին ստացել է տարվա լավագույն ուսուցիչ մրցանակը, իսկ 2010 թվականին Հայաստանի Հանրապետության կրթության գիտության նախարարության ոսկե հուշամեդալը։ Բացի մասնագիտական ձեռքբերումներից, Թամարա Թովմասյանը նաև մեծ ընտանիքի մայր է, 4 երեխաներ եւ 8 թոռներ, որոնց միջոցով շարունակում է փոխանցել իր արժեքներն ու գիտելիքները նոր սերնդին։ Թամարա Թովմասյան։